միաբանությունը եւ նույնությունը Պողոս առաքյալը ինչպես է առանձնացնում իրարից, որովհետեւ մենք երբ որ միաբանության մասին խոսում ենք, երբեմն մեզ թվում է դա նույնության մասին է խոսքը, բայց նույնության մասին չէ եւ Սուրբ Գիրքը մեզ ցույց է տալիս, թե ինչ ճանապարհով պետք է անցնենք միաբան լինելու համար։ Շատ հաճախ մտածում ենք ֆիզիկապես իրար կողք լինելը դա պարզապես միաբանություն է, բայց մարդիկ կարող են լինել իրար կողք, բայց ոչ իրար հետ։ Դրա համար եկեք տեսնենք, թե Աստծո խոսքը ինչ հնարավորություն, ինչ արդյունք է տալիս, որպեսզի իրականացնենք Աստծուն հաճելի եկեղեցաշեն, եկեղեցին շինող եւ իրեն փառք բերող ծառայություն։ Այս 14-րդ գլխից ես այս 3 շեշտադրումներն եմ արել, որը որ եթե երևում է ձեզ, լույսերն անջատել ենք, բայց հուսամ երևում է, ուրեմն Աստծո խոսքը բավարար է իրականացնելու իրեն հաճելի, առաջին հերթին իրեն հաճելի, մենք սա կտեսնենք, եկեղեցաշեն, այսինքն եկեղեցին կառուցող, շինող եւ իրեն փառք բերող ծառայություն։ Այս 3 կետերը գոնե տեսնենք Հռոմեացիս 14-րդ գլխից։ Ինչու եմ շեշտել, որ Աստծո խոսքը բավարար է, հետագայում ավետարանը բավարար է, որովհետև Աստվածաշնչում կան տարբեր պնդումներ, կա օրինակ մարդկանց սխալ մտքերը, մարդկանց սխալ ներկայացումները Աստծո մասին, կա սատանայի մտքերը, կա Աստծո խոսքը, բառացի Աստծո խոսքը, առաքյալների կողմից, մարգարեների կողմից փոխանցված, աշխարհագրական դիրքերի, տեղանքների եւ այլն։ Այս բոլորից առանձնացնում ենք Աստծո խոսքը, կոնկրետ, բառացի, որ Աստված ասել է։ Դրա համար Աստծո խոսքը, որ ասում ենք, նկատի ունենք մենք ոչ թե ուսումնասիրում ենք այն պնդումները, որը որ մարդկանց կարծիքներն են, որ հիշատակվել է Սուրբ գրքում, այլ որը որ Աստված ինքն է ասել, կոնկրետ։ Եվ Աստծո խոսքը հավատացեք, որ բավարար է եկեղեցում ապահովելու իրեն հաճելի ծառայություն, որտեղ մենք վստահ ենք, որ յուրաքանչյուր հավատացյալ հետամուտ է նրան, թե ինչպես անեմ, որ ես հաճելի ծառայություն մատուցեմ Տիրոջը։ Եկեղեցաշեն ծառայություն, որ իսկապես շինվի, ամրանա, զորանա Տիրոջ եկեղեցին եւ իրեն փառք բերի։ Այս 3 կետերը փորձենք միասին տեսնել։ Ուրեմն մինչ մի քանի կետով կանրադառնանք, թե ինչ է Աստծո արքայությունը, ես առաջարկում եմ ընթերցենք 14-րդ գլուխը, մի քանի րոպե տրամադրենք, ես իմ թարգմանությամբ կընթերցեմ, դուք հետևեք, միայն 14-րդ գլուխը, կարդանք եւ սկսենք ուսումնասիրել, մենք ունենք 2 ժամ, ես բաժանել եմ 2 մասի, կփորձենք հերթով գնալ առաջ։ Հռոմեացիս 14 Հավատի մեջ տկար եղողին ընդունեցեք առանց տարակուսելի վեճերի, որովհետև մեկը հավատում է, թե ամեն բան կարելի է ուտել, բայց նա, որ տկար է, բանջարեղեն է ուտում։ Նա, որ ուտում է, թող չանարգի չուտողին, իսկ չուտողը թող չդատի ուտողին, որովհետև Աստված ընդունել է նրան։ Դու ով ես, որ ուրիշի ծառային ես դատում, նա իր Տիրոջ համար է կանգնում կամ ընկնում, բայց կկանգնի, որովհետև Աստված կարող է կանգնեցնել նրան։ Մեկը մի օրը գերադասում է մյուսներից, իսկ մի ուրիշի համար բոլոր օրերը նույնն են, թող ամեն մարդ իր մտքում լրիվ համոզված լինի։ Նա, որ պահում է Տիրոջ օրը, ներողություն, նա, որ պահում է օրը, Տիրոջ համար է պահում, իսկ ով չի պահում օրը, Տիրոջ համար չի պահում։ Նա, որ ուտում է, Տիրոջ համար է ուտում, քանի որ Աստծուն գոհություն է հայտնում, իսկ չուտողը Տիրոջ համար չի ուտում եւ գոհություն է հայտնում Աստծուն, որովհետեւ մեզնից ոչ ոք իր անձի համար չի ապրում եւ ոչ ոք իր անձի համար չի մեռնում, քանի որ եթե ապրենք, Տիրոջ համար ենք ապրում եւ եթե մեռնենք, Տիրոջ համար ենք մեռնում։ Ուրեմն թե ապրենք եւ թե մեռնենք, մենք Տիրոջն ենք պատկանում։ Որովհետև այս իսկ նպատակով Քրիստոսը թե մեռավ, թե հարյավ ու կենդանացավ, որպեսզի Տեր լինի եւ մեռածներին եւ ողջերին։ Բայց դու ինչու ես դատում քո եղբորը, կամ ինչու ես արհամարհում նրան, քանի որ բոլորս էլ պիտի կանգնենք Քրիստոսի ատյանի առջև։ Որովհետև գրված է. ես կենդանի եմ, ասում է Տերը, ամեն ծունկ պիտի խոնարհվի ինձ եւ ամեն լեզու պիտի խոստովանի ինձ։ Ուրեմն
մեզնից ամեն մեկը հաշիվ պիտի տա Աստծուն իր անձի համար։ Ուստի այլևս իրար չդատենք, այլ ավելի շուտ մեր սրտերում որոշենք որևէ եղբոր գայթակղության կամ ընկնելու պատճառ չդառնալ։ Ես հաստատ գիտեմ եւ համոզված եմ Տեր Հիսուսով, որ ինքնին ոչ մի բան պիղծ չէ, բայց պիղծ է նրա համար, ով դա պիղծ է համարում։ Իսկ եթե քո ուտելիքի պատճառով եղբայրդ տրտմում է, ուրեմն նրա հետ սիրով չես վարվում։ Քո ուտելիքով մի կործանիր նրան, ում համար Քրիստոս մեռավ։ Առիթ մի տա, որ այն, ինչ բարի ես համարում, որպես չար խոսվի, որովհետև Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն եւ խնդություն Սուրբ Հոգով։ Եվ ով այսպես է ծառայում Քրիստոսին, հաճելի է Աստծուն եւ գովելի է մարդկանցից։ Ուրեմն այն բաներին հետևենք, որոնք խաղաղության եւ միմյանց հոգեվոր աճին են նպաստում։ Կերակուրի պատճառով մի կործանիր Աստծո գործը։ Ամեն բան մաքուր է, սակայն պիղծ է այն մարդուն, որ գայթակղություն պատճառելով է ուտում։ Լավ է միշտ շուտել եւ գինի չխմել ու ոչ էլ մի այնպիսի բան անել, որով քո եղբայրը կգայթակղվի, կսայթաքի կամ կտկարանա։ Դու հավատ ունես, այն պահիր քեզ համար, Աստծո առջև։ Երանի նրան, ով իր անձը չի դատապարտում նրանով, ինչ ինքն ընդունում է։ Իսկ նա, ով կասկածում է, եթե ուտի, կդատապարտվի, որովհետև հավատով չի ուտում, որովհետև ամեն ինչ, որ հավատից չէ, մեղք է։ Ամեն։ Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ։ Այս պնդումն է անում Պողոսը այստեղ։ Ինչ է Աստծո արքայությունը, եթե ուտելիք եւ խմելիք չէ։ Մի քանի կետեր առանձնացրել եմ։ Արքայությունը ենթադրում է, որ կա արքա, Աստված ինքն է, կան մարդիկ, Քրիստոսի եղբայրները մենք, կա ընթացք երկիր, որից հետո շարունակվում է հավիտենության մեջ։ Դա հոգեվիճակ է, երկնային հոգեվիճակ է, այսինքն ինչպես որ երկնքում է, այդպես էլ երկրի վրա։ Դա մտածելակերպ է, երկնքի արքայություն, դա մտածելակերպ է, Հիսուսի միտքը մենք ունենք, որ ընթացից նամակում ասվում է, այսինքն մենք կարող ենք մտածել Հիսուսի նման, ինչ որ ինքն է մտածում։ Երկնքի արքայությունը ուտելիք խմելիք չէ, այլ այն նաև վարվելակերպ է, ինչպես որ այնտեղ է, այնպես էլ երկրի վրա մենք պետք է լինենք։ Եվ դա արժեքներ է, արժեքային մի համակարգ է, որը հարիր է կամ ընդունված է երկնքում։ Երկնքի քաղաքացիները այդպես են վարվում։ Երկնքի կարծես օրենսդրություն է, եթե այս բառով ասեմ, ինչպիսին որ կա, դա երկրի վրա մենք սովորում ենք ապրել, սովորում ենք ընտելանալ դրան, որտեվ հոգու մակարդակում մենք դա ընդունում ենք, մենք սիրում ենք, դա մեր բնությունն է, Տերը մեզ փոխել է, մեզ դարձրել է այդպիսին։ Ուրեմն Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն եւ խնդություն Սուրբ Հոգով։ Հետաքրքիր է, որ այս բառերը արդարություն, խաղաղություն եւ խնդություն Սուրբ Հոգով կամ իմաստային ավելի Սուրբ Հոգուց տրված, այսպես, արդարությունը դա բառը, որ դուք դիկայոս ուսումնասիրեք, տեսեք դա կարգավիճակ ցույց տվող բառ է։ Այսինքն դա կոնկրետ մի գործողություն չէ, որ այս քայլը համարվեց արդար, ոչ, դա կարգավիճակ ցույց տվող է։ Դու կամ արդար ես, կամ արդար չես։ Կամ Աստծո նման արդար ես, կամ Հիսուսի նման չես։ Այսինքն արդարություն բառը, երբ որ Պողոսն այստեղ օգտագործում, որ ցույց է տալիս, որ երկնքի արքայությունը, այսինքն ինչի մասին, որ մենք խոսում ենք, ինչ նպատակով որ երկրի վրա կանք, ապրում ենք, շփվում ենք իրար հետ, այդտեղ կարևոր եւ արժեքային առանցքային բաներից մեկը դա արդարությունն է։ Այսինքն մեզ համար ոչ թե ուտելիքն է այս պահին կարևոր կամ մեր եղբայրը, որ այս հարցում մեզ նման չի մտածում, այլ գլխավորը այդ երկնային արքայության հոգեվիճակը, մտածելակերպը եւ կարգավիճակը ունենալն է երկրի վրա։ Գլխավորը դա է, առաջնայինը դա է։ Եվ արդարությունը այստեղ կարգավիճակ ցույց տվող բառ է։ Խաղաղությունը դա խղճի հանգիստ, անվախություն, ինչու, որովհետև Քրիստոս մեր մեղքերը վերցրեց եւ մենք դատապարտության տակ չենք, ոչ արտաքին, ոչ ներքին։ Հանգիստ է մեր խիղճը, մեր խղճերը չեն հանդիմանում, մեր սրտերը մեզ չեն հանդիմանում Աստծո առջև, եթե հանդիմանեն, Հովհաննեսն ասում է Աստված ավելի մեծ է, քան մեր սիրտը։
Սա ամենաբարձր եւ անգնահատելի բարիքն է Տիրոջից, այսինքն որպես առաջնահերթություն, որ քրիստոնյա երկրի վրա ծառայում է, շփվում է, ապրում է իր եղբայր քույրերի հետ, առաջնայնություն առաքյալը տալիս է սրան։ Սա երկնային արքայության արժեհամակարգն է, որը մենք պետք է որդեգրենք երկրի վրա, որպես մեր չափանիշների ուղեցույց։ Երկնքի արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն եւ խնդություն։ Խնդությունը դա հոգեվիճակ է։ Դուք սրա հակադրությունները հիմա կտեսնեք տեքստում։ Խնդություն, սա անբացատրելի մի ուրախություն է։ Այն հոգևոր ուրախության պատկերն է, կարծես մեր առջև նկարում, որ մենք ապրում ենք ոչ միայն այդ հավատով, ոչ միայն այդ մտքով, ոչ միայն այդ արժեհամակարգով, այլ մեր ամբողջ էմոցիոնալ աշխարհը պետք է գրավված լինի երկնքի արքայության շնչով։ Եվ երբ որ մենք կտրվում ենք այդ երկնային օազիսից, կարելի ասել, մենք սկսում ենք կարևորել երկրորդային, երրորդային եւ հինգերորդային բաները։ Ուտելիք, խմելիք եւ մնացած դրա նման բաներ։ Աղոթքի մեջ էլ Հիսուսն ասաց, թող քո արքայությունը գա, քո կամքը լինի այնպես, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Իսկն երկնքի արքայությունը, սա որպես կարևոր պնդում, որ Պողոսն անում է, դա ուտելիք եւ խմելիք չէ, դա արդարություն է, դա կարգավիճակի հարց է, դա խաղաղություն է եւ խնդություն, մթնոլորտ, հոգեվիճակ, ուրախություն, ներքին անբացատրելի եւ ցանկացած ոտնահարում, որը որ ընդմիջում է այս ուրախությունը, այս հոգեվիճակը եւ եղբորը տրտմություն է բերում, Պողոս առաքյալը այստեղ խրատներ է տալիս։ Առաջին համարում կարդացինք, որ հավատի մեջ տկար եղողին ընդունենք։ Հավատի մեջ տկար եղողին ընդունենք։ Ով է հավատի մեջ տկար եղողը։ Երկար մտածում էի ինչ պատկեր գտնեմ, որ մի փոքր ցուցադրի այն ինչ որ այստեղ կա, ինչպես որ ես հասկացել եմ, ինչպես որ համեմատել եմ բոլոր համարների եւ ընդհանուր վարդապետական դրույթների հետ, որ հակասություն կա սրանց մեջ թե ոչ։ Տեսեք առաջին պատկերում ձեզ մոտ Հովանես եղբայր երևում է պատկերը։ Պատերը։ Ոչինչ, լավ, ինչ արած։ Առաջին պատկերում տեսնում եք մի իր, որ ըստ լուսավորության տարբեր ձևով է արտացոլվել պատերին։ Այսինքն իրը մեկն է, բայց արտացոլումը տարբեր, որովհետև լույսի դիրքից է դա կախված։ Պրոյեկցիաներ։ Այո, պրոյեկցիաները։ Եվ նույնպես երկրորդ պատկերում եւ երրորդ, առաջին պատկերում այդ իրը տարբեր է երկրորդից, բայց երկրորդն ու երրորդը նույնն են։ Ուրեմն այս նկարում մենք պարզ տեսնում ենք մի բան, որ նույնիսկ ֆիզիկական օրինակ այսպես որ վերցնում ենք, մի իրը կարող է լինել մեկ, բայց ըստ լույսի դասավորության այն արտացոլվել երկու տարբեր ձևով։ Մեկը դա կարող է տեսնել որպես քառակուսի, մյուսը կարող է տեսնել որպես կլոր։ Հիմա եթե մեկը տեսնում է դա քառակուսի եւ ասում է, որ ես դա տեսնում եմ քառակուսի, դա չի նշանակում, որ նա սխալ է տեսնում։ Դա նշանակում է, որ նա տեսնում է այդ իրի մի մասը, մի կողմը, որը իրեն է տեսանելի։ Եվ եթե մյուսն էլ պնդում է, որ դա կլոր է, նա էլ սխալ չի ասում։ Բայց երբ իրենք այս երկու տեսակետները մոտեցնում են իրար, իրենք նոր կարողանում են ամբողջական պատկերացում կազմել իրի իրական տեսքի մասին։ Այսինքն մենք դրված ենք ճշմարտության տարբեր կողմերում եւ ամեն մեկս ըստ մեր լուսավորության հոգեվոր կարող ենք բացահայտումներ անել։ Մեկս կարող է ասեն, գիտես, ես այսպես եմ տեսնում սա, մյուսն ասի, ես այսպես եմ տեսնում սա, եւ եթե մենք այդ պահին չկարողանանք ընդունել, որ դիմացին այդպես է տեսնում եւ նա չի ստում, նա այդպես է տեսնում, մենք միայն այդ դեպքում, երբ որ ընդունենք իրար, միայն այդ դեպքում հնարավորություն կունենանք բացահայտելու, թե իրականում իրը ինչ տեսք ունի։ Ուրիշ ճանապարհ չկա։ Ամեն մեկս դրված ենք այդ իրի կամ այդ ճշմարտության մեր համատեքստում ինչ որ մի կողմում։ Եվ երկրորդ, երրորդ նկարում, եթե դուք տեսնեք, ըստ լուսավորության պատկերը ավելի տարբեր բնույթ է կրում։ Դեն ավելի տարբեր ձևով է արտացոլվում։ Եվ այստեղ, եթե սրանք վերածենք կարծիքների, սրանք շատ բազմազան են լինելու։ Բայց սրանք բոլորը խոսում են մեկ իրի մասին։ Բոլորը խոսում են մեկ իրի մասին։
Հավատի մեջ տկար եղողին ընդունեք առանց տարակուսելի վեճերի։ Հավատի մեջ տկար եղողին ընդունեք հետաքրքիր է, սա ամենասկզբից արդեն Պողոս առաքյալը կարծես շրջի մեր մտածելակերպը, որովհետև աշխարհն ասում է կարծիքդ ասա, որ ընդունեմ քեզ, տեսնեմ իմ նման ես մտածում թե ոչ, որ ես քեզ ընդունեմ, իսկ այստեղ առաքյալն ասում է նախ ընդունեք։ Նախ ընդունեք։ Այո, ընդունեք մարդուն։ Այո, եւ հասցեատերը այստեղ հավատի մեջ եղողն է։ Այսինքն եթե մտածենք սա ում մասին է խոսքը, ասում է հավատի մեջ տկար եղողին, հավատի մեջ։ Մարդը հավատի մեջ է, դու ես հավատի մեջ, քո եղբայրն էլ է հավատի մեջ։ Բայց նա տկարություն, ինչ է տկարությունը։ Աչքի տկարությունը սահմանափակում է տեսողությունը։ Ականջի տկարությունը սահմանափակում է լսողությունը։ Ոտքինը քայլելը եւ այլն։ Հավատի տկարությունը ինքնին ստացվում է, որ մի բան է, որ սահմանափակում է նրա հոգևոր տեսողությունը, սահմանափակում է։ Այսինքն տկարությունը դա սահմանափակում է, որևէ սահմանափակում։ Հետաքրքիր է նաև նրանով, որ աշխարհում ով որ կարողանում է իրեն սահմանափակել, զսպել, ուժեղ է համարվում, բայց այս դեպքում տկար։ Ինչու՞։ Ով որ հավատի մեջ տկար է, այսինքն ով որ դեռևս ինչ որ սահմանափակումներ ունի, ինչ հարցով, շարունակության մեջ բացատրում է, տեսեք։ Երկրորդ համարում, որովհետև մեկը հավատում է, թե ամեն բան կարելի է ուտել։ Սա հավատի ազատություն է ցույց տալիս, չկա սահմանափակում։ Մեկը հավատում է, թե ամեն բան կարելի է ուտել, բայց նա որ տկար է, բանջարեղեն է ուտում, այսինքն իրեն սահմանափակում է, ինչու։ Որովհետև այդ սահմանափակումները նպատակ ունեն միշտ։ Մարդը անիմաստ իրեն չի սահմանափակում։ Գուցե այս մարդը կրոնավոր է եւ իրեն սահմանափակում է մտածելով, որ դրանով Աստծուն ընդունելի կլինի։ Երրորդ համարում Պողոսը տալիս է մի այնպիսի հիմք, որ անառարկելի է։ Ինչու պետք է ընդունել այդ մարդուն, անկախ նրանից, թե նա ինչպես է մտածում։ Տեսեք, նա որ ուտում է, թող չանարգի չուտողին, իսկ չուտողը չդատի ուտողին, որովհետև Աստված նրան ընդունել է։ Ինչու ընդունեմ հավատի մեջ տկար եղող իմ եղբորը, ով իմ նման չի տեսնում մի կողմը, որովհետև Աստված իրեն ընդունել է ոչ թե նրա համար, թե նա ինչ է ուտում կամ ինչ է խմում, կամ ինչպես է տեսնում, այլ Աստված ընդունել է Քրիստոսի հիման վրա, Քրիստոսի կատարածի հիման վրա։ Սա հարաբերությունների մեջ որակական տարբերություն է բերում, փոփոխություն է բերում, երբ որ ես իմ ցանկացած եղբոր հետ, ցանկացած հարանվանության եղբոր հետ կարողանում եմ շփվել այս մտածելակերպով։ Տերը ընդունել է ոչ թե նրա այս կերպ մտածելու կամ այս բանը ուտելու կամ չուտելու պատճառով, այլ Տերը ընդունել է Քրիստոսի կատարածի մեջ։ Սա բավականին մեծ պատճառ է դիմացինին ընդունելու։ Շարունակության մեջ մենք տեսնենք, թե այդ ընդունելը ինչպես պետք է արտահայտվի։ Այո, հրեական համատեքստում եթե նայենք, առաջին Կորինթացիս 8-րդ գլխում հիշում եք կուռքերին զոհված մսի մասին է խոսում Պողոսը, եւ ասում է դու ազատված ես մտքով, դու գիտես, որ ինքնին ոչ մի բան պիղծ չէ, կարող ես ուտել շուկայում վաճառվող այդ մսերը, բայց եթե քեզ հրավիրում է քո եղբայրը իր տուն եւ ինքը դեռ իր հավատի մեջ սահմանափակ է, մտածում է, որ ուտի կպղծվի, իր խղճմտանքի համար մի կեր, իր ոչ թե քո, ոչ թե դա սխալ է, այլ իր համար մի կեր։ Այստեղ մենք ավելի մանրամասն այդ կետերի մասին խոսում ենք, դրա համար հիմա չեմ ուզում ավելի երկար խոսել դրա մասին։ Ուրեմն ստացվում է պետք է ընդունել մարդուն մինչև նրա կարծիքի իմանալը։ Գիտեք, սա ցավոտ է, ինձ էլ է շատ անգամ հանդիպել, մարդիկ են եղել, ասեն դու որ եկեղեցուց ես, դու, չգիտեմ, լեզուներով աղոթում ես կամ չէ, առաջին հարցերից մեկն է եղել։ Դա ցույց է տալիս, որ իմ այդ եղբայրը, իմ սիրելի այդ եղբայրը դեռևս մտածում է, որ ինձ ընդունելու հիմքը դա է։ Որ երբ որ ես ասեմ, այո, ես այդպես եմ կամ այսպես չեմ, նա դրանով որոշելու է ինչ տեսակ հարաբերություն իմ հետ ունենա։
Բայց Պողոսն այստեղ ասում է նախ ընդունեք առանց նրա կարծիքի վրա վիճելու։ Հիմա ձեր մոտ կարող է հարց առաջանալ, հիմա ինչ ես ընդունեմ մարդու սխալ համոզմունքները, ոչ, ընդունենք մարդուն դեռևս իր սխալ համոզմունքներով։ Որովհետև երկնքի արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, դրա մասին չի խոսքը։ Դրա պատճառով չի, որ մենք երկինք ենք մտնում։ Սահմանափակումը նշան է տկարության։ Մենք ընդունում ենք մարդկանց Քրիստոսի կատարածի հիման վրա, ոչ թե այն բանի համար, թե ինչ են ուտում կամ ինչպես են մտածում իրենք։ Սա, երբ որ ես պատրաստում էի, կնոջս հետ էի խոսում, սա առաջին ինձ համար է օրհնություն եղել, երբ որ ես մտածել, մտորել եւ շարունակում եմ մտածել սովորել, որովհետեւ սա ուղիղ կառավարում է իմ շփումը իմ բոլոր եղբայր քույրերի հետ։ Ուղիղ կառավարում է։ Որովհետև երբ որ ես լսում եմ իմ մի եղբոր, ով խոսում է մի բան, անում է մի բան, որ ես այդպես չեմ մտածում, անմիջապես կարող է միտք առաջանալ, որ իմ հարաբերությունները պետք է ավելի թուլացնեմ իր հետ, որովհետև նա ինձ նման չմտածի, բայց չէ, Տերը մեզ այդպես չի սովորեցնում։ Ընդունեք նրան, ընդունեք, ինչու ընդունեք։ Շարունակության մեջ ավելի մեծ փաստարկներ է բերում։ Կրոնական սահմանափակումներով մարդը պետք է իմանա, որ Աստված ընդունել է նրան, ով չի ապրում այդ սահմանափակումներով։ Առաքյալը այստեղ օրինակ է բերում, ասում է 5-րդ համարում, մեկը մի օրը գերադասում է մյուսներից, իսկ մի ուրիշի համար բոլոր օրերը նույնն են։ Անպայման պետք է կիրակի եկեղեցում լինել։ Շատ լավ, եթե այս հարցը դուք հрьяաներին տաք, նրանք ձեզ նույնիսկ կապացուցեն հնգամատյանով, ես ասում եմ սա մեսիական հрьяաների անունից, ովքեր Հիսուսին ընդունում են, որոնք ասում են, որ հավիտենական կանոն է, որ շաբաթ օրը Եհովային պաշտենք, շաբաթ օրը, որովհետև իրենք ասում են կոնկրետ հрьяաների համար միստիկ մի բան է տեղի ունենում, երբ որ մենք շաբաթ օրը Տիրոջը պաշտում ենք։ Հիմա Պողոս առաքյալը այստեղ տեսեք ինչ ասում, չի վիճում իր ասածի մասին։ Ասում է դու գերադասում ես մի օրը մյուսից։ Դու մտածում ես, որ շաբաթ օրը Տիրոջը պաշտելը լավ է քեզ համար, դու արա այդպես։ Մյուսը, որ մտածում է, որ այդպես չէ, ինքն էլ թող անի այդպես։ Շատ հետաքրքիր է այստեղ իր մտքի կառուցվածքը, տեսեք։ Նա ասում է, նա որ պահում է 6-րդ համար, օրը Տիրոջ համար է պահում։ Այստեղ կարևորը ոչ թե գործողությունն է, այլ թե ում համար ես դու դա անում։ Բայց մենք կենտրոնանում ենք արտաքին գործողության վրա միայն։ Նա որ պահում է օրը Տիրոջ համար է պահում, իսկ ով չի պահում օրը, Տիրոջ համար չի պահում։ Ենթագիտակցորեն կարդալուց տպավորություն է, որ ով չի պահում օրը, սատանայի համար է պահում։ Ենթագիտակցորեն որ կարդում ես, կարծես այդպես հնչի։ Բայց ոչ, ասում է ով պահում է, նա Տիրոջ համար է պահում, նա այդպես է հասկացել, նա այդպես է տեսնում։ Կարևորը այն չէ, թե նա ինչպես է դա վերարտադրում, կարևորն այն է, թե նա ում համար է անում։ Եվ դու էլ որ չես անում դա, դու էլ Տիրոջ համար չես անում։ Սա մի փոքր զավեշտի է նման։ Հրեական մի ռաբի կար, այսպիսի պատմություն կա իր մասին, ես լսել եմ սա։ Ընդունում է իր տուն եկեղեցու անդամներից մի զույգ ամուսինների, առանձին լսում է կնոջը եւ վերջում ասում դու ճիշտ ես։ Իր կինը լսում է այդ ընթացքում եւ հետո ընդունում է ամուսնուն, լսում է ամուսնու տեսակետը, ամուսնուն ասում է դու ճիշտ ես։ Եվ երբ որ գնում է ամուսինը, կինը գալիս ասում է, բայց արդար չէ։ Դու եւ կնոջն ասացիր, որ դու ճիշտ ես, եւ ամուսնուն ասացիր, որ դու ճիշտ ես։ Կնոջն ասում է դու ես ճիշտ։ Գիտեք, այստեղ շատ նուրբ եզր կա, որ պետք է չանցնենք, որովհետև սա միտքը հեղաշրջող մի մոտեցում է, որ Պողոս առաքյալը ցույց է տալիս։ Ինչպես է ստացվում, որ դու ես ճիշտ, որովհետև այստեղ արարքը չի գնահատվում այն իր շարժառիթը, թե ում համար է դա, ում համար ես դու անում։ Փաստում է դա, ասում է, որ 6-րդ համարում նա որ ուտում է Տիրոջ համար է ուտում, քանի որ ուշադրություն Աստծուն գոհություն է հայտնում, իսկ չուտողը Տիրոջ համար չի ուտում եւ գոհություն է հայտնում Աստծուն։ Այսինքն երկուսն էլ գոհություն հայտնելով են դա անում։
Դա համար երբ որ իմ եղբայրը, իմ քույրը հավատի մեջ տկար է դեռևս, տկար այն իմաստով, որ մտածում է այս իր արարքը իրեն սահմանափակում է Տիրոջ մոտ ընդունելի կամ չընդունելի լինելու հարցում, ինձանից հասնում է ընդունել իրեն առանց վիճելու իր կարծիքի շուրջ, առանց վիճելու։ Միգուցե հետո Տերը առիթ տա, որ խոսեք, միգուցե հետո Տերը առիթ տա, որ փոխանակվեք մտքերով, միգուցե Տերը առիթ չտա, բայց Տերը իրեն փոխի, որ ինքը ավելի իր հավատի մեջ հասունանա։ Բայց գլխավորը ընդունենք մարդուն առանց իր կարծիքը դեռևս լսելու եւ քննարկելու առավել եւս։ Ով քեզ նման չի վարվում, դա չի նշանակում, որ նա ընկած է կամ կանգնած, երբ քեզ նման է վարվում։ Սա ես մտածում եմ մեղքի հետ մեր մեջ այնպիսի մի վատ հետևանք է թողել, որ մտել է, որ մենք ուզում ենք նույնացնել մարդկանց մեզ հետ։ Ամուսինը կնոջը, կինը ամուսնուն, քույրը եղբորը, ընկերը ընկերոջը իր նման լինի, իր նման, դու իմ նման մտածես, դու իմ նման ապրես։ Իսկ հարց է առաջանում, հնարավոր է լինել նույնը։ Աստված մեզ չի կանչել նույնության, կանչել է միաբանության։ Դա նշանակում է, որ այդ զանազան տարբեր գույները, որ մենք ունենք, մենք տարբեր ենք, բնավորությունները տարբեր են։ Գիտեք, մարդիկ չեն կարող լինել նույնը։ Իրենք արդեն ուրիշ մշակույթներում ծնվել, ուրիշ արժե համակարգ են ունեցել։ Իրենք պարզապես չեն կարող քո նման մտածել։ Դա հնարավոր չէ։ Բայց իրենք կարող են լինել նույնը, այսինքն միաբան, ներողություն։ Քրիստոսի կատարած իմ քույրը, Հայկույր ջան, ինչ որ բան եք ասում։ Շատ լավ, թող վերցնի։ Շատ լավ։ Մարդիկ չեն կարող լինել նույնը, բայց նրանք կարող են լինել միաբան։ Հիսուսի սիրո մեջ նա ընդունել է բոլորիս, առանց հաշվի առնելու, թե մենք ինչպես ենք մտածում, ինչ ենք ուտում, կամ ինչպես ենք հագնվում, կամ ինչ երաժշտություն ենք լսում։ Այո, հիմա պարզապես այդ ընդունելությունը ավելի փորձենք բյուրեղացնել, որ հասկանանք գործնականում ինչպես ընդունենք իրար։ Ուրեմն ինչպես ասացի, այս 14-րդ գլխում այս 3 արդյունքները տեսնենք, թե ինչպես է ծառայությունը Աստծուն հաճելի լինում եւ ինչպես է փառք բերում Աստծուն այդ ծառայությունը եւ ինչպես է եկեղեցին շինվում։ Մի քանի կետեր ուզում եմ միասին նայենք։ Ուրեմն ինչպիսի ծառայությունն է հաճելի Աստծուն։ Երբ մարդը գործում է ըստ իր պաշտոնի։ Նայեք 14-րդ գլխի 4-րդ համարը։ Դու ով ես, որ ուրիշի ծառային ես դատում։ Նա իր տիրոջ համար է կանգնում կամ ընկնում, բայց կկանգնի, որովհետև Աստված կարող է կանգնեցնել այն։ Ես երբ որ կարդում եմ, ասում եմ, Պողոս, ինչու ես դու այստեղ տիրոջ գաղափարը մտցնում այս համարների մեջ։ Ինչու ես դու ասում, որ դու ով ես, որ ուրիշի ծառային ես դատում։ Ինչ է, ես երբ որ մարդուն դատում եմ, ես իր վրա տիրելու միտումներ եմ ունենում այդ ժամանակ, թե ոչ։ Ինչու եմ ես իրեն դատում։ Երբ որ մենք դիմացինին դատում ենք, կամ այս եղբայրը մյուսին որ դատում է, ինչ որ կերպով նա ուզում է ցույց տալ, որ դու ընկած ես, ես քեզ ուզում եմ բարձրացնել, ես քեզ ուզում եմ ուղղել, դա լավագույն դեպքում։ Բայց առաքյալն այստեղ ասում է դու քո անզգույշ մոտեցմամբ դու ոչ թե կանգնեցնում ես իրեն, այլ ընդհակառակը դու փչացնում ես այն գործը, որը որ Աստված իր հետ սկսել է։ Եվ դու առիթ ես տալիս, որպեսզի քո ճիշտ արված քայլը որպես չար խոսվի։ Նայեք 16-րդ համարը։ Առիթ մի տա, որ այն ինչ բարի ես համարում, որպես չար խոսվի։ Հետո էլ ասում ենք, ախր ես լավ նպատակներով մարդուն ուզում էի ուղղել, բայց ավերեցի, փչացրեցի գործը, կորցրեցի իմ հարաբերությունը իր հետ եւ տրտմեց իմ եղբայրը։ Հիշեք, որ երկնքի արքայությունը դա նաև հոգեվիճակ է, որ մարդ պետք է ուրախանա Քրիստոսով իր արդարության, Սուրբ Հոգու իր տված այդ խնդության, ուրախության, խաղաղության, խղճի հանգստության համար եւ ոչ մի կերպով պետք է չխաթարվի այս երկնային իրականությունը շատ պատճառներով։
Եվ դու, եթե այս սենյակի մեջ ընտրված ես որպես մի աշխատող, որ Կորինթացիս նամակում է Պողոսն ասում, դու գործիր ըստ քո պաշտոնի։ Եթե քեզ հանձնարարված է պարզապես ներկել պատերը, իսկ այն մյուս եղբորը հանձնարարված է լույսերը ուղղել, դու քո դիրքն ու պաշտոնը պետք է ունես եւ չշփոթես, դու տեր չես այդ մարդու վրա, նա ունի տեր եւ տերը իր հետ աշխատում է եւ նրան կարող է կանգնեցնել, կարող է փոխել նրա մտածելակերպը։ Ով է Պողոսը եւ ով է Ապողոսը։ Ծառաներ, երկուսն էլ։ Մեկը ցանում է, մյուսը ջրում է, բայց կարևորը այստեղ բայցն է, Աստված, ինքը որ աճեցնում է։ Ուրեմն Տերը ընթացք ունի ամեն հավատացյալի հետ։ Ամեն հավատացյալի հետ ընթացք ունի անցնելու։ Եվ այդ ընթացքում թե ինչպես է Տերը փոխելու նրա միտքը, որ այդ սահմանափակությունից ազատվի, որովհետեւ նա կարողանա ազատ լինել իր հավատի մեջ ինչպես դու, դա դու չես կարող իմանալ որքան ժամկետում Տերը կանի։ Դու գործիր քո պաշտոնի։ Դու ծառայող ես, դու Տիրոջ դաշտի մեջ գործող ես, դու կամ ցանում ես, կամ ջրում ես, դու արա քո գործը, դու արա քո պատասխանը։ Դա ծառայություն է, որ հաճելի է Աստծուն։ Երբ մարդը չի չարաշահում իր իրավասությունները, դու ով ես, որ դատում ես ուրիշի ծառային։ Երբ է հաճելի կամ ինչպիսի ծառայությունն է հաճելի Տիրոջը, երբ 7-րդ կետը նայեք, եթե երում է, որպես օգնություն դիմացինին, մտածում է իր վարվելակերպի մասին։ Իսկ երբ որ դու ուզում ես դիմացինին օգնել, հանուն նրա մտածում ես, թե հիմա դու ինչպես պետք է վարվես իր հետ, որ դու սխալ չանես։ Նայեք 13-րդ համարը։ Ուստի այլևս իրար չդատենք, այլ ավելի շուտ մեր սրտերում որոշենք որևէ եղբոր գայթակղության կամ ընկնելու պատճառ չլինենք։ Իսկ տվյալ իրավիճակում դու իրեն եթե ուզում ես օգնել, մտածի քո մասին։ Ճիշտ ես վարվում իր հետ, թե ոչ։ Ավելի շուտ մեր սրտում դնենք իրեն ընկնելու պատճառ չդառնանք։ Դա հաճելի ծառայություն է Տիրոջը, որ դու մտահոգ ես, որ քո եղբորը նպաստես, որպեսզի այդ երկնային արքայության մեջ շարունակի նա ապրել եւ Տերն էլ իրեն կաճեցնի, անպայման կաճեցնի։ Երբ դու առաջինը քո վարվելակերպի մասին պետք է, այո, մտածես։ Այո, մի այսպեսի միտք կա, որ ասում են, չգիտեմ, լսել եք թե ոչ, կարևոր չէ ինչ ես ասում, կարևորը թե ինչպես ես ասում, այսպեսի մի միտք կա։ Միգուցե սա շատ լավ հաջող օրինակ չէ, բայց կարծես մատնանշում է այն հանգամանքը, թե ինչպես ես վարվում, ինչպես ես մոտենում եղբորդ հետ։ Սա չափազանց կարևոր, բոլոր մարդիկ զգայուն են, գիտեք, հիմար մարդ չկա, կներեք, որ այսպես եմ արտահայտվում։ Բոլորն էլ հարաբերությունների մեջ զգայուն են, գիտեն երբ են տրտմում, երբ չեն տրտմում, որը ինչպես ասվեց, ենթատեքստ կար թե չկար, ժպիտ էր, կատակ էր, լուրջ էր, բոլորս դա հասկանում ենք լավ։ Բոլորս։ Եվ Աստված կարծես ավելի իր մտահոգությունը այստեղ հայտնի հենց այդ ավելի նուրբ ոլորտներում, որպեսզի չվնասենք մեր եղբորը։ Մենք շարունակության մեջ կտեսնենք, թե ինչու, շատ կարևոր է դա։ Ինչպիսի ծառայությունն է հաճելի Տիրոջը, երբ մարդը պատրաստ է չանել այն, ինչը սխալ չէ։ Երբ մարդը պատրաստ է չանել այն, ինչը սխալ չէ։ Տեսեք, 21-րդ համարը, լավ է միշտ չուտել և գինի չխմել ու ոչ էլ մի այնպիսի բան անել, որով քո եղբայրը կգայթակղվի, կսայթակի կամ կտկարնա։ Հիմա ինձ մոտ հարց է առաջանում, Պողոս, միշտ չուտելը սխալ բան է կամ ուտելը սխալ բան է։ Ոչ, գինի խմելը սխալ բան է։ Ոչ, բա ինչու չես անում։ Չեմ անում իր համար։ Չեմ անում ոչ թե որ դա սխալ է։ Չեմ անում նրա համար, որտեղ դրանով իմ եղբայրը գուցե սայթակի, որովհետև ինքը դեռևս սահմանափակումներ ունի իր հավատի պատկերացման եւ ընկալման մեջ։ Նա դեռևս դա պիղծ է համարում։ Նա դեռևս չի ազատվել դրանից։ Հիշում եք Պետրոսին։ Հրյա մարդ, ով մեծացել է մաքուր անմաքուր, պիղծ ոչ պիղծ հասկացողության մեջ, եւ մի օր Տերը իրեն տեսիլքի մեջ ասում է, որ Պետրոս կեր ուտելիքներից։ Նա Տիրոջը ասում է չեմ ուտում։ Տիրոջն ասում է չեմ, Տերն ասում է Պետրոս կեր, որովհետև ես մաքրել եմ, ասում է ես երբեք անմաքուր բան չեմ կերել։ Այն ինչ որ ես մաքրեցի, դու պիղծ մի համարի, ասում է։ Եվ Պետրոսը կարողանում է այն բանը, ինչը որ պիղծ էր համարում, հիմա ազատորեն ուտել եւ չդատապարտվել ներքուստ։ Ինչու? Որովհետև Տերը ազատեց իրեն այդ տկար հավատից, սահմանափակումից ազատեց նրան։
Որովհետև եթե մինչև ազատելը Պետրոսը ուտեր, ինքը կդատապարտվեր ներքուստ։ Այո, խղճմտանքը իրեն կդատապարտեր։ Ուրեմն ինչպիսի ծառայությունն է հաճելի այս դեպքում Աստծուն, երբ մարդը պատրաստ է չանել այն, ինչը սխալ չէ։ Երբ մարդը պատրաստ է չանել այն, ինչը սխալ չէ։ Կա մի այսպիսի հասկացողություն, ես այստեղ իմ սլայդներից մեկում դրել եմ։ Այո, կախվածության պարադոքս, հիմա ես դրա մասին խոսեմ, այսպիսի մի հասկացողություն կա, երբ ազատ մարդիկ կախվածություն են ունենում կախվածություն ունեցողներից։ Փորձեմ բացատրել սա, ինչ է։ Որովհետև սա կարդալով մենք կարող ենք մտածենք, ամեն քայլափոխին մի եղբայր կարող է մեկը իմ շորից գայթակղվի, մեկը մեքենայից գայթակղվի, ուրեմն ես ինչ չապրեմ երկրի վրա։ Ես ազատ եմ, բայց իմ ազատությունը, եթե անընդհատ պետք է պատճառ դառնա որ մարդիկ գայթակղվեն, ես ինչպես վարվեմ։ Պողոս առաքյալը դա չի խոսում։ Սա ընդհանրական կյանքի կենցաղի ապրելակերպի մասին չէ։ Տեսեք։ Կերակուրի պատճառով չէ, 21-ը։ Լավ է միշտ չուտել եւ գինի չխմել ու ոչ էլ մի այնպիսի բանել, որով քո եղբայրը կգայթակղվի, կսայթակի կամ կտկարանա։ Սա անհատական զրույցների, շփումների եւ ընթացքի մասին է խոսում։ Այսինքն, եթե ես մտածեմ, որ կյանքում ես պետք է միշտ չուտեմ, դա հնարավոր չի։ Հնարավոր չի այն իմաստով, որ ես չեմ կարող բոլորին միշտ հաճեցնել։ Ես ազատ եմ, այո։ Ես ազատ եմ իմ հավատի մեջ, սահմանափակում չունեմ, բայց եթե ինչ-որ մի իրավիճակում իմ եղբոր հետ մի ընթացքի մեջ եմ, որ այդ պահին կարող եմ դա չանել, ես դա չեմ անի։ Հակառակ դեպքում այս կախվածության պարադոքսը իրականություն կդառնա մեզ մոտ։ Այսինքն դու ազատ ես, բայց դու կախվածություն կունենաս արդեն կախվածություն ունեցող մարդկանցից, որովհետև ամեն քայլափոխին կան մարդիկ, որը որ կարող է քո նման չմտածել։ Սա անհատական ընթացքի մասին է։ Եղբայրդ առավելևս եզակի է խոսում, կոնկրետ։ Նա չի մատնանշում համայնքային կյանքը այստեղ։ Հարցը այն չէ, որ համայնքային կյանքում էլ պետք չէ։ Եթե գիտես, որ օրինակ ես մտնում եմ մի համայնք, որտեղ որ անպայման իրենք խաչակնքվում են, ես դա անում եմ, դա ինձ համար խնդիր չէ։ Եթե պետք է ծնկի գալ աղոթել, ես ծնկի եմ գալիս։ Եթե պետք է օրինակ իմ եղբոր հետ մտել եմ մեր առաքելական եկեղեցի եւ դուրս գալուց ինքը մեջքով է դուրս գալիս, կարող եմ ես էլ դուրս գալ։ Ինձ համար դա խնդիր չէ։ Դա ինձ ընդունելի չի դարձնում Աստծո մոտ։ Բայց ես դա կարող եմ անել զուտ իր համար, որտեվ ինքը դեռևս այդպես է մտածում։ Ինչպիսի ծառայությունն է հաճելի Տիրոջը, մի կետ էլ էստեղից ու անցնենք առաջ։ Երբ համոզված ես, որ թե ապրելը եւ թե մեռնելը Տիրոջ համար է, հետաքրքիր է։ Տեսեք 7-րդ համարը, որովհետեւ մեզնից ոչ ոք իր անձի համար չի ապրում եւ ոչ ոք իր անձի համար չի մեռնում։ Ինչ նկատի ունես, Պողոս։ Ախր մենք տեսնում ենք մարդիկ, ովքեր որ իրենց համար են ապրում, որովհետեւ մենք Աստծո համար ապրել պատկերացնում ենք լինել որևէ համայնքում, լինել որևէ ծառայության մեջ, զբաղված լինել որևէ գործով։ Բայց Պողոս այստեղ ուրիշ բան է ասում։ Ոչ ոք իր համար չի ապրում։ Դուք եթե այստեղ սահմանափակում տեսնում եք, ցույց տվեք։ Ոչ ոք։ Առավել ևս, երբ որ պղծության եւ մաքրության մասին պնդումներ պետք է անի Պողոսը 14-րդ համարում ցնցող բան է ասում։ Ասում է ինձ համար ես համոզված եմ, որ ինքնին ոչինչ պիղծ չէ։ Ոչ մի բան պիղծ չէ։ Եվ ոչ մի մարդ պիղծ չէ։ Ինչու, որովհետեւ Քրիստոս մաքրել է։ Միակ պիղծ բանը դա մեր մտքում է դեռևս, որ այդպես ենք համարում։ Համարել նշանակում է դա այդպես չէ, բայց դու մտածում ես դրա մասին այդպես։ Ինչևէ, առաջ չանցնեմ 7-րդ համարի վերաբերյալ, որովհետև մեզնից ոչ ոք իր անձի համար չի մեռնում, չի ապրում եւ ոչ ոք իր անձի համար չի մեռնում։ Բացատրում է 8-րդ համարից, տեսեք, քանի որ եթե ապրենք, Տիրոջ համար ենք ապրում եւ եթե մեռնենք, Տիրոջ համար ենք մեռնում, ուրեմն թե ապրենք եւ թե մեռնենք, Տիրոջն ենք պատկանում։ Առաջին նախ պատկանելիության հարց կա, երկրորդ, որովհետև այս իսկ նպատակով, հենց այս նպատակով, որ նպատակով Պողոս, որովհետև հենց այս նպատակով Քրիստոսը թե մեռավ, թե հարյավ ու կենդանացավ, որպեսզի Տեր լինի եւ մեռածներին եւ ողջերին։
Ինձ ցնցում է այն, որ Պողոս առաքյալը կենցաղային խնդիրների միջից կապում է ուղիղ խոշոր աստվածաբանական վարդապետական մի հարցի հետ։ Ուղիղ։ Գիտեք ինչու։ Որովհետև ինչպեսի համոզմունք, որ դու ունես, դա արտահայտվելու է քո վարքագծի մեջ։ Դու գործելու ես ըստ դրա։ Ինչպես է Պողոս դու այս ուտելիքի հարցը կապում Հիսուսի մեռնելու եւ հարություն առնելու հետ։ Ինչպես։ Քրիստոս ասում է մեռավ, հարություն առավ, որպիսի պատճառն է ասում, Տեր լինի ամենքին, Տեր լինի բոլորին, ուրիշ խոսքով գնի, իր արյունով գնի։ Հիմա երբ որ Հիսուս դա իրականացրել է եւ վստահ եմ, որ համոզված եք, որ Հիսուսի մոտ ստացվել է դա, ուրեմն բոլորը պատկանում են իրեն։ Անկախ նրանից այս փուլում իրենց կյանքի իրենք որտեղ են գտնվում։ Կլինի քո կողքը, քո կինն է, քո ամուսինն է, քո համայնքում է, որտեղ է։ Միգուցե գիշերային ակումբում է դեռևս։ Միգուցե խաղասրահներում է դեռևս։ Որտեղ որ կա, ասում է Տերը մեռել եւ հարություն առ, որպեսզի տիրի բոլորին, որպեսզի պատկանեն բոլորը իրեն։ Եվ հիմա երբ որ պատկանում են իրեն, Տերը ընթացք ունի ամեն մեկի հետ, աշխատում է, ինչպես է իրեն բերում, քաշում։ Գիտեք, մենք պատմության միայն տեսանելի մասերն ենք հասկանում։ Երբ որ մարդը գալիս ասում է, գիտես, ես ուզում եմ Աստծո խոսքը սովորել, մենք էլ ուրախանում ենք։ Բա մինչև գալը այդ ինչ էր արել Տերը, որ ինքը ուզեց գալ։ Տերը անթիվ, անհամրելի վարքյաններ, րոպեներ աշխատել է այս մարդու մտքի, սրտի, կյանքի տարբեր իրավիճակների հետ, խոսել, ընկել է, բարձրացրել է, մեղքի մեջ է ընկել, բայց Տերը ընթացք է ունեցել նրա հետ։ Ու ոչ ոք իր համար չի ապրում, ու ոչ ոք իր համար չի մեռնում։ Մեզ պետք է այսպես մտածել, մեզ պետք է այսպես նայել։ Որովհետև բոլորը Քրիստոսին են պատկանում։ Դե եթե իրեն են պատկանում, դու ով ես որ ուրիշի ծառային դատում ես։ Ուրեմն Տերը կարող է իրեն բարձրացնել։ Բայց ես ինչ անեմ, Տեր, ընդունիր նրան։ Ընդունիր նրան առանց վիճելու նրա այս պահի մտածելակերպի, առանց նրա այս պահի կարծիքը հաշվի առնելու։ Որովհետև Տերը ընդունել է նրան։ Եվ Տերը ընդունել է ոչ նրա վարքագծի այս պահի, որ ընկած է, եթե ընկած է, Տերը կարող է բարձրացնել, ոչ ուտելիքի, ոչ խմելիքի պատճառով։ Երբ համոզված ես, որ թե ապրելը եւ թե մեռնելը Տիրոջ համար է, այսպիսի ծառայությունը հաճելի է Տիրոջը։ Շատ վերնագրեր կարող ենք դնել, ասել Տիրոջը հաճելի ծառայություն, այսինքն դե հիմա տեսեք Պողոս առաքյալն ինչ է ասում այդ հաճելիի վերաբերյալ։ 18-րդ համար։ Եվ ով այսպես է ծառայում, ինչպես է ծառայում, շատ լավ, 16-ը, ով առիթ չի տալիս, որ իր եղբայրը տկարանա, ով այսպես է ծառայում։ Ով այսպես է ծառայում Քրիստոսին, հաճելի է Աստծուն առաջին եւ գովելի է մարդկանցից։ Այս երկու արդյունքները։ Որովհետեւ մարդկանց ընկալումը հրաշալի աշխատում է, թե դու իր հետ սիրով ես վարվում, թե ոչ։ Երկնքի արքայությունում կա վարվելակերպի մի այսպիսի օրենք, դա սիրո օրենքն է։ Եվ երկնքի արքայության մեջ վարվում են այդպես։ Մենք երրորդ կետում ենք դրա մասին ավելի շատ խոսելու, որ ծառայությունն է, որ փառք է բերում Աստծուն։ Երկրորդ ժամանակ ունենք, երկրորդն էլ կավարտենք, մինչ մյուս մասին երրորդը։ Ուրեմն առաջին ասացինք, ինչպիսի ծառայությունն է հաճելի Տիրոջը, երբ մարդը գործում է առանց կասկածի։ Թողնում ենք, որ մարդը գործի ըստ իր հավատացածի։ Միգուցե այս պահին նա դեռևս տկար է, միգուցե նա քեզպես չի մտածում։ Պետք չէ ստիպել, պետք չէ ճնշել, պետք չէ տկարացնել, պետք չէ արհամարել։ Եվ այստեղ մի կետ էլ ավելացնեմ, որ հիշեցի եւ անցնենք առաջ։ Նա որ ուտում է երրորդ համարն ասում է թող չանարգի չուտողին, իսկ չուտողը թող չդատի։ Նկատում եք, որ տարբեր բառեր են, հա, ուտողը թող չանարգի, այսինքն կարծես ավելի վերևից դու նայես, որ դու անում ես այս բանը եւ նա չի անում, որը հոգեբանական ազդեցություն է թողնում այդ մարդու վրա, քեզ բարձրացնում ես իրեն անարգում, եւ երկրորդ չուտողն էլ թող չդատի ուտողին։ Երբ որ մեկը չի անում մի բան, այդ ժամանակ ինքը կանգնում է արդեն դատելու խնդրի առաջ, որ արդարացնի իր չանելը։ Աստծո ինչ որ մենք չենք անում, այդ դեպքում էլ ենք դատում։ Այս դեպքում Այս դեպքում
երբ որ դու չես անում, դու կարող ես դատել ուրիշին, որ անում է։ Օրինակ ասում ենք մենք ինչու են մինչև այսօր մոմ վառում։ Ինչու են մինչև այսօր այն անում։ Եթե այս համատեքստում խոսենք, մոտավորապես այդ դրսևորման մասն է։ Ես չեմ անում մի բան եւ դատում եմ անողին։ Ասում է դու չես անում, կարևորը տեսեք որն է այստեղ։ 5-րդ համարի 2-րդ մասը։ Թող ամեն մարդ իր մտքում լրիվ համոզված լինի։ Այսինքն ինչ որ անում ես կարևորը դու վստահ լինես, որ դա քո համոզմունքն է, ոչ թե դու գործում ես ուրիշի համոզմունքի հիման վրա։ Դու ստիպմամբ չես անում դա։ Նվիրատվությունների մեջ էլ եթե հիշեք Պողոսը նորից շեշտում է Կորինթացիս նամակում։ Ոչ մի բան թող ստիպմամբ կամ հարկադրաբար չլինի, այլ հոժարությամբ։ Թող ամեն մարդ գործի իր հավատից դրդված, առանց կասկածելու։ Նույնիսկ եթե դա չի տեղավորվում սրբության քո չափանիշների մեջ, Տերը ընդունել է նրան։ Երկրորդ, ինչ պայմաններում է աճում եկեղեցին, որովհետև ասենք երկրորդը դա եկեղեցաշեն ծառայություն պետք է լինի։ Ինչ պայմաններում։ Երկնքի արքայությունը ստեղծում է մի այնպիսի օազիս, ստեղծում է մի այնպիսի պայման, որտեղ որ մարդը կարողանում է, հոգևոր մարդը կարողանում է աճել։ Ի սկզբանե կարելի է ասել եւ չանդրադառնալ սրան։ Օրենքի քարոզչությամբ երբեք չի աճում հոգևոր մարդը։ Երբեք եւ երբեք։ Եթե ցանկություն կլինի, ես սիրով սրա վերաբերալ հետո կխոսեմ։ Առանձին իհարկե։ Ուրեմն, ինչ պայմաններում է աճում եկեղեցին։ Երբ մարդն ապրում է Աստծո արքայության մեջ, ոչ թե երկնային իրականության մեջ մահից հետո, այլ այստեղ, հիմա, երկնքի արքայության մեջ, այսինքն ինչ էր երկնքի արքայությունը, մենք սկզբում ասենք, դա ուտելիք եւ խմելիք չէր, դա արդարություն, դա խաղաղություն եւ խնդություն էր Սուրբ Հոգուց տրված։ Այսինքն երբ կիրառվում է սիրո օրենքը, երբ որ այս շփումների եւ հարաբերությունների մեջ կիրառվում է սիրո օրենքը, 10-րդ համարում խոսում էր առհամարելու մասին, տեսեք։ Բայց դու ինչու ես դատում քո եղբորը կամ ինչու ես առհամարում նրան։ Առհամարանքը ուղիղ կապված է հոգեվիճակի հետ։ Ուղիղ։ Եվ ինչ պայմաններում է աճում եկեղեցին, եթե հարց տանք, երբ ապրում է առանց առհամարվելու այս պահին։ Առանց առհամարվելու։ Երբ քո եղբորը մտատանջության մեջ չես գցում, որ ինքը գնա եւ առանձին տանջվի, քո ասացի, քո վարվելակերպի։ Շատ ժամանակ կարող է խելացի դեմքով մի քանի բաներ ասենք, օրինակ, չգիտեմ, աֆորիզմի նման, ինչ որ ցիտատ եղբոր ասենք, դե գնա մտածի դրա շուրջ, բայց դա մտատանջությունների մեջ գցի եղբորը։ Դա չհասկանա դու ինչու դա ասացի իրեն։ Սիրով չես վարվում ուրեմն նրա հետ։ Այդպես է գրում 15-րդ համարը, եթե քո ուտելիքի պատճառով եղբայրը տրտմում է, ուրեմն նրա հետ սիրով չես վարվում։ Քո ուտելիքով մի կործանիր նրան, ում համար Քրիստոս մեռավ։ Իհարկե կործանելը նկատի չունի, որ եղբայրը իր փրկությունը կկորցնի, որովհետև 8-րդ գլխի առաջին համարում արդեն ասել էր, որ Քրիստոս Հիսուսում եղողների համար չկա դատապարտություն եւ վերջում էլ ասել էր, որ մեզ ոչինչ չի կարող բաժանել եւ փրկությունն էլ անհատական է։ Սա որպես գիտություն։ Մի կործանիր այդ պահին նախ առաջին եղբորդ ամբողջ ներաշխարը հոգեվիճակը, որ ինքը երկնային արքայության մեջ ապրող մեկը պիտի լինի երկրի վրա այդ հոգեվիճակով, երկրորդ հերթին մի կորցրու քո փոխհարաբերությունները նրա հետ, որովհետև երբ որ դու փոխհարաբերություն ես ունենում նրա հետ, 19-րդ համարին նայեք, հետևեք այն բաներին, որոնք խաղաղության եւ միմյանց հոգեվոր աճին են նպաստում։ Ինչ պայմաններում է աճում եկեղեցին։ Երբ որ կիրառում ես սիրո օրենքը, երբ որ ապրում ես սիրո օրենքով։ Կորցնիր ավելի Այո, հենց այդ իմաստը ավելի մոտ է։ Այո, կորցնել իմաստը ավելի մոտ է, քան իմ մոտ, որ գրված է կործանել։ Այդ թարգմանությունը ավելի մոտ է։ Դու կորցնում ես նախ քո հարաբերությունները իր հետ։ Այո, դա ավելի մոտ է։
քան այստեղ կործանել։ Իմիջիայլոց երեկել որ Կողոսացից նամակից Վարդան եղբայրն ասաց կարդացինք, այնտեղ մի բառ կար երկրորդ գլխում, որ այս նոր Սաղմոսների գիրքը որ բաժանվեց, դրա մեջ էր ճիշտ բառը, շատ ճիշտ բառը գրված էր, որ Հիսուսը զինաթափ արեց սատանային, զինաթափ, այսինքն զենքը վերցրեց, ինչ զենքը վերցրեց օրենքը, որով որ կռվում էր մեր դեմ։ Բայց մի թարգմանության մեջ գրված էր մերկացրեց, այսինքն մերկացնելը պատերազմական կոնտեքստում այդքան էլ հասկանալի չէ, բայց զինաթափելը դա համապատասխանում է, ավելի պատկերը բացում է։ Սա միջանկյալ։ Ուրեմն ինչ պայմաններում է աճում եկեղեցին։ Երբ ապրում է առանց արհամարվելու, երբ սիրո պայմաններ են լինում, ինչպես որ բույսի ինչ-որ բանի համար պայմաններ են պետք, այդ ծաղիկ են գնում, ասում են, որ այս ծաղիկը աճում է այս պայմաններում, պետք է ապահովել այդպիսի պայմաններ, որպեսզի աճի։ Եվ երբ որ չենք ապահովում այդ պայմանները, նորմալ է որ ուրեմն չաճի, այդ մարդը մնա դեռևս հոգեորապես այդ վիճակում, դառնացած հոգեվիճակով։ Հետո ասում ենք ինչու չի գալիս եկեղեցի, ինչ գիտես իր ներսում ինչ է կատարվում։ Ինչու երբ որ գալիս է եկեղեցի, ինչու ես ամեն անգամ ասում ուր է իր չկա իր։ Պետք չի նման բաներ ասել։ Ես անձամբ վկայում եմ իմ մասին։ Որ օրը որ ես չեմ եղել եկեղեցում ինձ ասել են ուր է իր չկա իր, դա ինձ վնասել է։ Հետաքրքրվում էիր հենց անցած շաբաթ զանգահարեիր, գայիր ինձ տեսնեիր։ Ինչու ես մի շաբաթ սպասել, որ Կիրակյո ներկա բացակա ես անում։ Այսինքն ես հետաքրքրում եմ քեզ, իմ խնդիրներն է քեզ հետաքրքրում, թե ես, որ գամ աթոռը զբաղեցնեմ։ Ի՞նչն է քեզ հետաքրքրում։ Եվ դա անկեղծ հարաբերություն չէ։ Եվ դիմացինը շատ լավ հասկանում է։ Եվ ես եւ դուք բոլորս ենք հասկանում։ Բոլորս զգայուն մարդիկ եւ արարածներ ենք։ Եվ այդպիսի պայմաններ, որը որ ստեղծվում է եւ թեկուզ հենց համայնքներում, պետք է լինի այդ երկնքի արքայության հոտը, մթնոլորտը պետք է լինի։ Պետք է կարևորվի եւ արժևորվի արդարությունը, խաղաղությունը, խնդությունը Սուրբ Հոգով։ Այդպիսի պայմաններն են օգնում, որ աճի, եկեղեցին աճի, մարդիկ աճեն, հոգեորապես դառնացած ու տրտմած չգան։ Իսկ կարելի է ասել արհամարված դիմացին որ արհամարում ես, անուննա որ դու իրան կողմից չես ընդունում։ Չես ընդունում։ Միանշանակ արհամար ընդունելության չընդունել։ Դե իրականում կարող է սխալ անտեսել, քանի որ քրաչակի մեջ է, բայց ես կամում չեմ ապրում։ Էլի ես պետքա ինքս սրտի մեջ ընդունված եմ։ Սիրո օրենքով։ Սիրո օրենքը ես մի քիչ առաջ ասացի, դա մարդու սխալ համոզմունքները ընդունել չի նշանակում։ Դա նշանակում է ընդունել մարդուն դեռևս իր սխալ համոզմունքներով։ Տերը կարող է կանգնել։ Հիշեք, եթե այդ մարդը այդ համոզմունքի մեջ է, դա իր փրկության հետ չի կապված։ Երբ որ նա մտածում է, որ գիտես ինչ կա, դեռևս ես իմ գլխին քող պետք է գցեմ։ Պաշտամունքին գալիս եմ, խնդրում եմ, թողեք ես քող գցեմ։ Գցիր քույրս։ Ինչ խնդիր։ Գցիր, բայց երբ որ քո կողքը նստած լինի մի կին, որը որ չի գցում, թող քեզ չդատի դրա համար։ Դու էլ հակառակը, որ դա անում ես, մի պարծեցիր։ Թող ամեն մարդ լրիվ համոզված լինի իր մտքում։ Սա ուրիշ մթնոլորտ է ստեղծում եկեղեցում, լրիվ ուրիշ, ինչպես որ երկնքում է, այդպես պետք է լինի երկրի վրա։ Մենք պետք է սովորենք ապրել այդպես։ Ինչ պայմաններում է աճում եկեղեցին, երբ կիրառվում է սիրո օրենքը, երբ մարդը ապրում է Աստծո արքայության մեջ։ Եվ այդ մտքերով, եւ այդ հավատով, եւ այդ հոգեվիճակով։ Եվ սա չափազանց կարևոր է։ Երևի այստեղ դադարեցնենք երրորդ կետը արդեն մի ժամին խոսենք, հա։ Ունենք ժամանակ։ Ես 10 նայեցի ժամը 11-ն է։ Որքան ունենք։ Շատ լավ, բա տենց բան ինձ ասեք, ես սիրով։ Հա, չէ, ես ինձ մեջ մտածել էի, որ 1 ժամ մինչև 10-ից 11-ը դրա համար 11-ը եկավ։ Հա, շատ լավ։ Մի քանի այսպես ցիտատներ առանձնացրել եմ, որպեսզի սենց կրկնողության համար։ Եթե մտածում ես հերիքի, գուցե հարցեր Կարող ենք մի քանի այս ցիտատները, որ առանձնացրել եմ, կրկնենք ու կարող ենք մի քանի րոպե հարցեր, եթե կա խոսենք ու հետո կանցնենք երրորդ վերջին մասին։ Ուրեմն ասացինք, որ պետք է ընդունել մարդուն մինչև նրա կարծիքը իմանալը։ Հետո ասացինք, որ մենք ընդունում ենք մարդկանց Քրիստոսի կատարածի հիման վրա, ոչ թե այն բանի, թե ինչ են ուտում կամ ինչ են մտածում կամ ինչ են հագնում, կարող եք դուք ավելացումներ այդտեղ անել ըստ ձեր համատեքստի, որտեղ որ ապրում կամ ծառայում եք։ Մարդիկ չեն կարող լինել նույնը, ասացինք, բայց կարող են լինել միաբան։
Եվ համարներն էլ ես ներքևում գրել եմ, եթե ձեզ պետք կլինի։ Կախվածության պարադոքսը կարելի է հիշել, որ ծայրահեղության չգնալ, այսինքն երբ որ մենք ազատ ենք մտքով, մենք չի նշանակում, որ պետք է կախված լինենք հիմա այն մարդկանցից, ովքեր սահմանափակ են եւ ասենք ես պիտի չուտեմ, պիտի չխմեմ, պիտի չհագնվեմ, ոչինչ պիտի չանեմ։ Ոչ, սա վերաբերվում է անհատական եղբոր հետ ունեցած շփումներին, հարաբերություններին, եթե ընդհանրական համայնքային կյանքում էլ կլինի բան, որը որ գիտես կգայթակղեցնի, ինձ թվում է խնդիր չէ, որովհետեւ այնտեղ մենք ասացինք, որ այդ ազատությունը արտահայտվում է նաեւ այնպես, երբ որ դու կարող ես չանել այն, ինչը սխալ չէ։ Հիշում եք։ Երբ որ դու կարող ես չանել այն, ինչ որ սխալ չէ, փոքր բառախաղի է նմանվում, բայց որ տպավորվի։ Ով ապրում է դատապարտության մեջ չի ճանաչել ճշմարտությունը։ Լավ, սրա մասին այս 10 րոպեն օգտագործենք։ 22-րդ համարին նայեք։ Դու հավատ ունես, այն պահիր քեզ համար, ուրիշի համար չէ, քեզ համար։ Աստծո առջև Երանի նրան, ով իր անձը չի դատապարտում նրանով, ինչ ինքն ընդունում է։ Երանի նրան, ով իր անձը չի դատապարտում նրանով, ինչ ինքն ընդունում է։ Այսինքն Երանի այն մարդուն, ով որևէ քայլ անելուց հետո դատապարտություն չի ապրում ներքուստ, որովհետև չի կասկածում իր արածի վրա։ Առանց կասկածելու է անում, համոզվածությամբ է անում։ Ինչ որ անում է, համոզվածությամբ է անում։ Վերևի համարում ասում էր, թող ամեն մարդ համոզված լինի իր մտքում։ Որովհետև եթե այդ մարդը կասկածելով անի, այսինքն եթե դու ստիպես նրան քո կարծիքը, որ նա դեռևս այդպես չի մտածում, նա վարվի այդպես, տեսեք ինչ է ասում 23-ը։ Նա ով կասկածում է, եթե ուտիկը դատապարտվի, անմիջապես ինքը ներքուստ հանդիմանություն է ստանալու, որ նա մեղք գործեց։ Որովհետև արեց մի բան իր հակառակ իր հավատի, հակառակ իր համոզման մի քայլ արեց։ Եվ ամրապնդում է Պողոսը, տեսեք, որովհետև ամեն ինչ որ հավատից չէ, մեղք է։ Այսինքն ստացվում է, երբ որ դու ճնշում ես մարդուն, պարտադրում ես քո կարծիքը, որ նա անի մի բան, որ նա դեռևս այդպես չի մտածում ու անում է, դու դրդում ես նրան մեղքի, որովհետև նա գործում է ոչ թե իր համոզմունքից ելնելով, այլ քո։ Այո, բայց ինչպես պետք է անեինք, որ մեր եղբայրը ազատվեր այդ տկարությունից։ Պետք չէր նրան ստիպել։ Ոչ։ Ես սա պահել էի վերջին մասի համար, բայց հիմա ասեմ։ Սա հրաշալի մի նորություն էր ինձ համար, երբ որ ուսումնասիրում էի։ Տեսեք։ Տասնմեկերորդ համարը։ Որովհետև գրված է, ես կենդանի եմ, ասում է Տերը, ամեն ծունկ պիտի խոնարհվի ինձ և ամեն լեզու պիտի խոստովանի Աստծուն։ Սա որ կարդում ենք առաջացքից տպավորություն է, որ վախից պետք է խոստովանեն և ծնկները պիտի ծալեն։ Ոչ, դա այդպես չէ։ Կամ այս համատեքստում Պողոս ինչ կապ ունի մարգարեությունները, որ դու ուտելիքի հարցով մարգարեություն ես հիմա մեջ բերում։ Հետաքրքիր, երբ որ բնագրային բառերը մեկ առ մեկ իր քերականական վերլուծությունն է անում, մեկ առ մեկ նայելով թե ինչպես է գրված, որովհետև ես չէի կարողանում հասկանալ, թե Պողոս ինչ կապ ունի Աստծուն խոստովանել ծնկները ծալվելը այս իրավիճակի հետ, ինչ կապ ունի։ Եվ բառացի թարգմանություն, ես նույնիսկ այստեղ հունարենն եմ գրել, ճիշտ է, չի երևում, բայց եթե ուզեք կտամ կնայեք։ Այսպես է հնչում, տեսեք։ Ես կենդանի եմ, ասում է Տերը, ամեն ծունկ պիտի խոնարհվի ինձ և ամեն լեզու պիտի խոստովանի ինձ իմ սիրո համար։ Այս բառը այստեղ։ Այս բառը признаются в любви, որ գրված է, պիտի խոստովանի սիրո համար։ Այդ ինչ սիրո համար պետք է խոստովանի։ Աշխարհի տերերը ճնշումով են հասնում իրենց նպատակին։ Հիսուսն ասաց, ձեր մեջ այդպես պիտի չլինի։ Բա ինչպես պետք է լինի, Տեր։ Սիրո օրենքը պետք է կիրառվի եւ այստեղ սրա իմաստային թարգմանությունը ստացվում է այսպես. ամեն ծունկ եւ ամեն լեզու պիտի խոնարհվի եւ պիտի դավանի Աստծո իր հանդեպ ունեցած սիրո մասին։ Այդ ինչ պետք է ապրի այս մարդը։ Հռոմեացիս 2-ում ասում է Պողոսը, տեսեք, Աստծո առատ բարությունը, համբերատարությունը, երկայնամտությունը քեզ ապաշխարության է առաջնորդում։
Մարդը Աստծո հետ փորձառում է այս ընթացքը, մարդը փորձառում է Աստծո առատ բարությունը, փորձառում է համբերատարությունը, երկայնամտությունը, եւ երբ որ Տերը մի օր բացում է իր միտքը, որ նա հասկանա թե այս ինչպես ես համբերել ինձ, Տեր, իր ծնկները ծալվում են եւ ինքը խոստովանում է Տիրոջ թե որքան է սիրում։ Ես վստահ եմ, որ բոլորին առավել ևս հավատի ընտանիքին։ Հաստորեն մենք երբ որ լցված լինենք Աստծո բարությամբ, համբերականությամբ, խոսքով սիրով արվենք մարդկանց, եկեղեցու իշտ կանենք թե աշխատենք։ Այդ նույն ծալվեցումների ծալվելու միայն խոստովանությունը Կլինի, որովհետև դու գիտես արդեն, որ Քրիստոս մեռավ եւ հայրավ, որպեսզի Տեր լինի բոլորին։ Ոչ ոք չի ապրում իր համար, բոլորն ապրում են Տիրոջ համար, եւ Տերը անհատական ընթացք ունի իրենց հետ։ Եվ եթե այս պահին դեռևս իր հասկացողության մեջ ինքը այս աստիճանին է, դու իրեն պետք չի որ դատես։ Պետք է իրեն ընդունես։ Ընդունես, որովհետև քո ընդունելության հիմքը այն է, ինչ որ Քրիստոս կատարել է։ Եվ երբ որ դու թույլ ես տալիս, որ այդ սիրո մթնոլորտի մեջ աճի ինքը, արդյունքում իրականանում է սա։ Այդ մարդը մի օր խոստովանում է, թե որքան է սիրում Տիրոջը, որովհետև փորձառել է նրա առատ բարությունը, որը դրսևորվել է քո միջոցով։ Երբ որ դու այդ սերը կիրառել ես, այդ սիրո օրենքը ապրել։ Գիտեք, սա հեշտ խոսում ենք, բայց սա շատ դժվար է։ Ես ինձ համար եմ ասում, իմ կնոջ, իմ երեխայի, իմ ընկերների հետ ունեցած հարաբերություն, սա դժվար է։ Դժվար է, բայց քաղցր է, բայց իրական է։ Եկեղեցին աճում է այս պայմաններում։ Մենք պետք է իրար քաջալերենք, օգնենք, որպեսզի մնանք այս երկնային հոգեվիճակի, այս երկնային իրականության մեջ։ Որովհետև սա Տիրոջը հաճելի ծառայություն է, որովհետև սա շինում է եկեղեցին, սա զորացնում է մարդկանց։ Ես կենթանի եմ ասում է Տերը ամեն ծունկ պիտի խոնարհվի ինձ եւ ամեն լեզու պիտի խոստովանի ինձ իմ սիրո համար, այսպես է հնչում։ Եվ ցավոք ոչ մի թարգմանություն հայերենում ես չգտա, որտեղ որ այդպես թարգմանած լիներ, եթե կգտնեք ուրախ կլինեմ տեսնել այդ թարգմանությունը, բայց բնագիրը ես նույնիսկ նկարել եմ իմ հեռախոսով դրել եմ, որպեսզի դուք տեսնեք։ Բառացի բառը թարգմանվում է հենց այդպես։ Եվ դա ամբողջությամբ համապատասխանում է համատեքստին։ Հակառակ դեպքում, եթե դա գրված չլիներ, ես չէի կարողանում հասկանալ, ինչու այդ մարդու ծնկները պիտի ծալվի, ինչ Տերը պիտի ստիպի իրեն, ոչ, սիրո օրենքն ուրիշ կերպ է աշխատում։ Եթե հարցեր կան, եկեք խոսենք մի քանի բառ ու հետո անցնենք արդեն ընդմիջում ու կանցնենք վերջին մասին։ Շատ լավ, եկեք դե, հա, Շուշան Քուրջան, խնդրեմ։ Այո, մի քանի րոպե ունենք, հետո ընդմիջենք։ Ես երկու հարցում եմ, այդ մարդը որ դգար է, շատ եկեղեցի մեջ, ավետարան քարոզող եկեղեցիներում մեջ շատ սխալ ուսուցումներ կան։ Ավետարան քարոզող եկեղեցիները ուղղափառ դարձված ոչվող եկեղեցիներում մեջ շատ խառնիջանաչ Պապելոնի աշտարակի նման ուսուցումներ կան, երթալով փոխանակ ավետարանը քարոզվելու ուրիշ բաներ կմտցնել ուրիշ բաներու վրա իրենց կենտրոնացումը դրնա։ Ուրեմն այս իրավիճակը տեսնելով խոսքս ավելի ամենական համար է։ Ինչ մոդեցում դրա ապդգա ոչված մեր եղբոր կամ քրոջը վիճակը դրնա լավ որ ալիգա դգար չլա քիլի խմելու կամ չխմելու ծածկվելու մոմ բարելու լեզու խոսելու անակ ապաներ չեն, բայց ավելի ասենք թե վարդապետական չսեմ, այլևս աստվածաշնչային հիմքեր չունեցող եղբայր կամ քույր է իր մտածելակերպը, իր մոտեցումը, իր համոզումները սխալ վարդապետություններ ներմուծած են եկեղեցիների մեջ։ Ինչպես պիտի աղբեգար ոչված եղբորը մոդենան, ամի մեկ հարց է, երկրորդ հարցն ասենք թե մեկը 50 տարվա հավատացյալ է եւ եկեղեցի մեջ ծառայած է, նույնիսկ հովիվ եղած է, բայց տագավի ատքարագուսի մեջն է, 50 տարի ետ։ Ադե ինչի նշան է, որ
Թումասիր ցկեցեք ընդունեցեք ինքը ակարագուսեն բաղավին չփածված իր միտքը լրիվ նկարը չտեսած միայն մեկ անգունյան է տեսնապանման ուրեմն at 50 տարվա հավատացյալը ինչպես դոնա at դուփին մեջ են սահմանափակ դուրս դուրս ելնեն ասում Շատ լավ ուրեմն առաջինը Ես մտածում եմ, որ Պողոս Առաքյալը Կորինթացիս նամակում է սկզբունք տվեց վարվելակերպի, ասաց, որ ճշմարտությունը պետք է ասել պարզապես սիրով։ Սիրով ճշմարտությունը խոսելով մեկը մյուսի հետ։ Այսինքն թողնել, որ մարդը աճի, դա չի նշանակում, դա չի բացառում մեր ուսուցումները, մեր շփումները, մեր համագործակցությունները, մեր միմյանց հոգևոր աճին նպաստող քայլերը։ Դա մեկը մյուսին չի բացառում։ Եվ երկրորդը, առաջին այսպես սիրով ասել ճիշտը, սովորեցնել, եթե շեղված է ճշմարտությունից, պետք է ուղղել, բայց այստեղ հարցը հենց քո մոտեցումն է, վարվելակերպն է։ Եթե այդ մարդուն դու ուղղում ես եւ ինքը ասում է, գիտես, ես դեռևս այդպես չեմ մտածում, դու ոչինչ չես կարող անել։ Մնում է այլընտրանք կամ պետք է փչացնես հարաբերությունները, կորցնես, հեռանաս, կամ պետք է համբերես մի ուրիշ առիթի սպասելով, մինչև որ Տերը նորից առիթ եւ հնարավորություն կտա, կամ իրեն կփոխի, իր հասկացողությունը կբացի։ Դա համար սիրով խոսելը, սիրով ճշմարտությունը ասելը, ես մտածում եմ, որ բոլոր պայմաններում, բոլոր իրավիճակներում պետք է սիրով ճշմարտությունը ասելը։ Եվ երկրորդը հենց այստեղ Պողոս Առաքյալը ասում էր, որ եթե օրինակ այդ 50 տարի է նույն քառակուսու մեջ է ընդհանրենք, հա, 19-րդ համարում ասում էր գործնական քայլ, ինչ անենք։ Ուրեմն այն բաներին հետևենք, որոնք խաղաղության եւ միմյանց հոգեվոր աճին են նպաստում։ Ինչը պիտի նպաստի, որ այդ մարդը այդ քառակուսիներից դուրս գա, մեր շփումների մեջ ունեցած մեր որոնումները, ուսումնասիրությունները, որովհետեւ խոսքը պիտի ճանաչեն, որ ազատվեն դրանից։ Այսինքն, եթե եղբայրս այդ վիճակում է, դա լավ չէ, դա փաստ է, բայց ես կարող եմ օգտագործել իմ հնարավորությունները իր հետ շփվելու, որպեսզի նպաստի մեր միմյանց հոգևոր աճին։ Ինչու միմյանց, որովհետև վարվելակերպի ժամանակ ես իմ մաս պատասխանատվությունը պիտի անեմ, կիրառեմ սիրո օրենքը, եւ պատասխանատվության մյուս մասը նա էլ պետք է աճի իր ընկալման մեջ։ Ես այսպես եմ կարծում։ Ընդհանրապես չուզել չընդունելը չի համապատասխանում իսկական հավատացյալի կերպարին, որովհետև իսկական հավատացյալը կարող ասի ես չեմ ընկալում, չեմ ընդունում քո տեսակետը, բայց եթե ինձ Տերը հասկացնի Սուրբ գրքում, ես կփոխվեմ։ Այսա ուրիշ է։ Ես կարող եմ չընդունել քո մոտեցումը, ասեմ, գիտես, ես միևնույն է չտեսա, դու ինչպես ես ցույց տալիս, կամ թերի ցույց տվեցիր, փաստարկները քիչ էին Սուրբ գրքի վրա հիմնված չէին, բայց եթե ցույց տաս, եթե Տերը մի օր ցույց տա, ես սիրով կփոխվեմ։ Բայց եթե մյուս տեսակն է, որ մարդն ասում է, ինչ դեպք էլ որ լինի, ես չեմ ուզում ընդունել, դա կարծում եմ համապատասխան չի։ Միանշանակ, եւ հիմա այստեղ է հարցը, երբ որ չես կարող օգտակար լինել, մի էլ կորցրու հարաբերությունդ, կամուրջները մի այրի։ Այո, մի այրի, որ Այո, որովհետև աճեցնելու process-ը միշտ վերաբերվում է Աստծուն։ Աճեցնելը միշտ վերաբերվում է, այսինքն լուսավորությանը Աստված պիտի ինքը հասցնի։ Մի օր կքնենք, կարթնանանք, մեկ էլ կտեսնենք աճել։ Լավ, աղոթենք։ Շնորհակալ ենք քեզ, մեր երկնավոր Հայր։ Փառք ենք տալիս քո սիրո համար, քո առատ բարության համար, քո համբերատարության, քո երկայնամտության համար, որ դու մեզ բոլորիս համար Հիսուսին ուղարկեցիր, որպեսզի նա մեռնի եւ հարություն առնի, որպեսզի Տեր լինի բոլորից։ Շնորհակալ ենք, որ այս երկրային ընթացքն էլ ամբողջ պատասխանատվությունը մեզ լուսավորելու եւ աճեցնելու վերցրել ես քեզ վրա եւ մեզ ասել ես, որ վարվենք քեզ նման։ Օգնիր, որ այս սիրո օրենքը կարողանանք կիրառել, օգնիր, որ վերանայենք, թե ինչպես ես դու մեզ հետ վարվել մինչև մեր դարձի գալը եւ կարողանանք դա տեղափոխել մեր քույրերի ու եղբայրների հետ ունեցած շփումների ու հարաբերությունների մեջ։ Օգնիր մեր բոլոր քույրերին ու եղբայրներին, ովքեր որ հավատի մեջ ինչ-ինչ տկարություններ ունեն, եւ մենք էլ որ եթե մեզ կարծում ենք հավատի մեջ զորավոր, օգնիր, որ կարողանանք մենք մեզ չհաճեցնենք, այլ Քրիստոսի ժողովրդի համար հոգ տանել։ Մենք քեզ սիրում ենք, մենք շնորհակալ ենք քեզ քո տված փրկության, քո սիրո, քո ողորմության համար, քո զավակների համար եւ այս հրաշալի երկնային մթնոլորտի համար, որտեղ որ մենք կանք, աճում ենք ու շինվում ենք։ Թող փառք լինի քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հիմա եւ միշտ եւ հավիտյանս։ Ամեն։